Բարև ձեզ, կորոնավիրուսի տարածումը կանխարգելելու նպատակով հոկտեմբերի 1-ից ուժի մեջ են մտնում նոր սահմանափակումներ։ Դրանց մասին այժմ զրուցելու են առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Ավանեսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Տիկին Ավանեսյան, պաշտոն, եթե մարդիկ պատվաստված չլինեն, պետք է 14 օրը մեկ թեստավորվեն և բացասական պատասխան ներկայացնեն իրենց գործատուներին։ Ինչու նախարարությունը գնաց այս խիստ սահմանափակման։ Պետք է ասեմ, որ սա խիստ սահմանափակումը չէ, և տարբեր երկրներ մի շարք այլ գործիքակազմ եւս օգտագործում են։ Մենք այս քաղաքականությունն էինք որդեգրել նախ քաղաքացիներին, ուրեմն տեղեկատվության, հանրային լայն, այսպես արշավների միջոցով բարձրացնել պատվաստումների նկատմամբ վստահությունը, և կարող եմ ասել, որ դա մեզ հաջողվեց։ Եթե մարտ ամսին միայն 10% էր պատրաստ պատվաստվելու, այսօրվա հարցումները ցույց են տալիս, որ 40%-ը բնակչության պատրաստ է պատվաստվելու։ Իսկ բավական լավ ցուցանիշ է, եթե մենք հաշվի առնենք, որ ինչպիսի նաև հակակարողջություն, ինչպիսի ապատեղեկատվական արշավներ կար։ Ուստի, հասնելով ինչ-որ մի իրավիճակի, մենք պետք է նաև դիմենք այլ գործիքների, հնարավորինս արագ կերպով պատվաստումները խթանելու, բացի դրանից, նաև ինչ-որ կերպ հավաստիանալու, որ քաղաքացին, երբ որ ներկայանում է աշխատանքի, առողջ է և վտանգ չի ներկայացնում իր շրջապատի համար, իր շրջապատի նաև այն քաղաքացիների համար, ում որ սպասարկելուն է կոչված նրա աշխատանքը։ Ուստի օգտվում ենք նաև նման սահմանափակումներից, և հոկտեմբերի 1-ից, այո, գործատուները պետք է պահանջեն աշխատակիցներից 14 օրը մեկ ՊՇՌ թեստի բացասական պատասխան հանձնել։ Իհարկե բացառություն են կազմում այն քաղաքացիները, ովքեր որ պատվաստված են, ունենք նաև բացառություն հղիների համար և կոնկրետ հակացություններ ունեցող քաղաքացիների համար։ Որ ոլորտի աշխատակիցներին է վերաբերում այս սահմանափակումը։ Այս սահմանափակումը բոլորին է վերաբերվում, և բոլոր տնտեսվարող կազմակերպություններին է վերաբերվում, քանի որ սա համընկավ նաև ուսումնական տարվա մեկնարկի հետ, կարծես ավելի շատ շեշտադրումը արվեց ուսուցիչների, դասախոսների վրա, բայց ես պետք է ասեմ, որ սահմանափակումը միայն նրանց չի վերաբերվում, բոլորին է վերաբերվում։ Մենք ունենք շատ այսպես ռիսկային հանրային սննդի ոլորտը, հանրային տրանսպորտի ոլորտը և այլն և այլն, արտադրությունները մեծ։ Ուստի մեր քաղաքականությունը ուղված է պաշտպանելու մարդկանց առողջությունը, կյանքը և իհարկե հնարավոր դարձնելու նման տնտեսական աշխուժությունը պահպանելու։ Մենք նաև պիտի հասկանանք, որ երկարատև լոկդաունների, այսպիսի իստ միջոցառումների մենք չենք գնում։ Տիկին Ավանեսյան, արդեն կանոնակարգված է, թե ինչպես է ստուգվելու այս գործընթացը, թե արդյոք օրինակ մեկ աշխատող ներկայացրել է այդ հավաստագիրը կամ պատվաստված է, թե ոչ, որ մարմնի վրա է դրվելու վերահսկողությունը։ Այո, այդ բոլոր կարգավորումները արդեն իսկ տեղում են, և տեսչական մարմինները դրա մասին արդեն մի շարք իրազեկման նաև աշխատանքներ կանեն, ես հույսով եմ առաջիկայում տուգանքների չափի, դրա պրոցեսուալ մասի, և մեր տնտեսվարողները իհարկե պետք է պատրաստ լինեն, և ես պիտի այսպես կոչ անեմ, որ չսպասենք մինչև հոկտեմբերի 1-ը։ Ինչու ենք մենք հոկտեմբերի 1-ը սահմանել, որպեսզի մենք այսպես հերթեր չունենանք, ավելորդ ժամանակ չկորցնենք, և մինչև հոկտեմբերի 1-ը գնանք պատվաստվենք։ Տիկին Ավանեսյան, կարելի է ենթադրել, որ այս փոփոխությունը բերելու է պատվաստումների կտրուկ աճի, մեր երկրում առկա պատվաստանյութերը կբավարարեն։ Մենք ամեն ինչ անում ենք, այո, որպեսզի մեր պաշարները ժամանակին համալրվեն, և մեր նաև բուժկենտրոնները, պոլիկլինիկաները, ամբուլատորիաները, շարժական կետերը պատրաստ լինեն մեծ թվով քաղաքացիների սպասարկելու։ Այո, դա բավական մեծ լարվածություն է ստեղծում համակարգի վրա, բայց դա մեր աշխատանքն է, և մենք դա պիտի հնարավորինս լավ կերպով կազմակերպենք։ Ամռանը շատ էր խոսում նոր տեսակի պատվաստանյութերի մասին, շարունակվում են բանակցությունները, կարելի է սպասել նոր պատվաստանյութեր։ Այո, այո, իհարկե սպասում ենք, ուղղակի գիտեք, պատվաստանյութերի մատակարման հետ կապված այսպես անընդհատ որոշակի հետաձգումներ են լինում։ Առաջիկայում կունենանք նոր պատվաստանյութեր, բայց պետք չէ սպասել նոր պատվաստանյութերի։ Մենք ունենք այսօր խնդիր, և մենք այսօր ունենք այդ խնդրի լուծման ու լավագույն միջոցներից մեկը, և պետք է օգտվենք այդ հնարավորությունից։ Ինչու, որովհետև տեսեք, առաջիկայում դպրոցների բացման հետ կապված մենք ակնկալում ենք իհարկե հիվանդացության աճ, և այս պահին է կարևոր այդ միջոցառումները կիրառել։ Պատվաստումները շատ կարևոր միջոց են, բայց ես պիտի նաև խնդրեմ, որ դիմակների նկատմամբ նույնպես մենք ավելի այսպես գոն լինենք, և անկախ
գիտեք այդ թեթև անհարմարությանը մեր պատասխանատվության մասնիկը կատարենք։ Դեկին Ավարեսյան, հիվանդության տեմպերից խոսեցիք վերջին օրերին, մինչև անգամ 19 մահ մեկ օրում մենք ունեցել ենք, սա դելտա շտամի հետ է կապված եւ մարդկանց մոտ նաեւ բնական հարց է առաջանում, եթե պատվաստումները շարունակվում են, ինչու է այսքան կրկին շարունակում հիվանդությունը աճել։ Դե գիտեք, ցավոք սրտի մեզ մոտ դեռ պատվաստումները այնպիսի ցուցանիշներ մենք չունենք, որպիսի հանգիստ լինեինք եւ հիվանդացության եւ մահացության առումով, բայց առաջիկայում այդ ցուցանիշների բարելավման հետ հնարյունը շատ քաղաքացիներ ավելի զերծ կմնան հիվանդանալու եւ անգամ եթե հիվանդանան ծանր եւ ծայրահեղ ծանր ընթացքից։ Դելտա շտամը աչքի է ընկնում առանձնապես դաժան այսպես ընթացքով, թե ավելի երիտասարդներին է հիվանդությունը ծանր ընթացքով համակում, թե հիվանդության ծանրացումը ավելի արագ է տեղի ունենում։ Սա ինչ է նշանակում, որ մենք նախ վերակենդանացման բաժանմունքների շատ ավելի մեծ զբաղվածություն ենք ունենում եւ ավելի երկար է մարդը մնում հիվանդանոցում։ Ուստի խնդրում եմ, հորդորում եմ, այո, բոլորս հոգնել ենք վարակից, բայց վարակը մեր հոգնածությանը չի նայում, այլ այն ազդվում է միայն մեր կարգապահությունից, մեր կողմից հստակ միջոցառումներին հետևելուց։ Շնորհակալություն հարցերի համար։